Պարոն Փաշինյան, ես ուզում եմ նախ հստակեցում անենք ԱԱՑ-ի հետ կապված, որովհետև շատ անհասկանալի է իրավիճակը։ Տեսեք, դուք ասում եք ԱԱՑ-ն ինքնուրույն կարող է ինչ-որ տեղեկություն, ինչ-որ տեսանյութ տարածել։ ԱԱՑ-ն եթե ինչ-որ տեղեկություն կամ տեսանյութ է տարածում, սովորաբար եւ պաշտոնական էջով է տարածում եւ մենք որպես լրատվամիջոց հասկանում ենք, որ դա պաշտոնական տեղեկատվություն է։ Չենք ընկնում համացանցից եւ պեղում ենք ինչ-որ տեսանյութ կամ գտնում ենք իշխանական լրատվամիջոցներ եւ հասկանում ենք, որ այդպիսի տեսանյութ է տարածված։ Այս մասով եւ օրինակ ԱԱՑ-ն կարող է ինքնուրույն առանց ձեր հրահանգի, ձեր ելք ու մուտքի ժամանակ նկարահանել ու տարածել։ Այդ եւ ընդ որում տարածել համացանցով։ Այս նկատառումը խնդրում եմ անդրադարձեք եւ ես ուզում եմ անդրադառնալ երեկվա ազգային ժողովի ձեր պատասխաններին հարցերի բուն էությանն եմ ուզում անդրադառնալ դուք բավականին վրդովված եք հունից դուրս եկած եք հիմա ուզում եմ հասկանալ պարոն Փաշինյան որն է պատճառը այսինքն հնարավոր է ձեզ անհանգստացնում է որ ընդդիմությունն ասում է դուք լեգիտիմ չեք հնարավոր է դուք ներսում աղմուկ եք փորձում ստեղծել որ դրսից եկած սպառնալիքները չեզոքանան կամ չերևան այդ ամեն ինչի ֆոնին որն է ի վերջո ձեր այդքան մեծ վրդովմունքի պատճառը վերջը դուք հաղթել եք, ինչից եք վրդովել։ Եվ երկրորդ հարցը նա հստակեցում էլ կարող եք երկրորդ հարցը տեսեք դուք մշտապես հայտարարում եք, որ յուրաքանչյուր քաղաքացու քվե շատ կարևոր է ձեզ համար։ Դուք ընտրության ամբողջ ընթացքում դուք այդ հայտնի արտահայտությունը եւ ամեն ինչ կախված է մեկ մարդուց։ Բայց տեսեք ինչ տեղի ունեցավ, ես չեմ ասում ձեզ, ինչպես ընդդիմությունը այս ընթացքում ասել է, մանդատագողությամբ եք զբաղվել եւ դուք լեգիտիմության խնդիր ունեք եւ Ծառուկյանի ձայներն եք գողացել։ Ես ընդհանրապես հարցնում եմ ձեզ, ինչ անեն 2600 քաղաքացի, որը քվեարկել են այն ընտրատեղամասերում, որոնց ձայները հիմա առ-ոչինչ է համարվել։ Այդ քաղաքացիները դուք մի երկրի ղեկավար եք, որի 2600 քաղաքացու ձայն առ-ոչինչ է համարել։ Դուք չեք մտահոգվում դրանից։ Այդ քաղաքացիները այդ տեղամասերում, որտեղ անվավեր է ճանաչվել, քաղաքացիական պայմանագիրը 1800 թե 1800 ձայն է ստացել։ 1800 ձայն է ստացել եւ քաղաքացիական պայմանագիրը ձևավորել է մեծամասնություն եւ ըստ էության այն պրոպորցիաներով են քվեարկել այդ տեղամասերում, ինչ մնացած բոլոր տեղամաս կամ ինչ ընդհանուր երկրի պատկերն է եւ այդ եւ քաղաքացիների ձայնը այդքանով արտահայտվել է։ Մնացածը ոչ ինձ, ոչ կենտրոնական ընտրական, որևէ մեկին ընտրական օրենսգրքով հստակ բանաձև է դրված եւ այդ բանաձևը դրվել հաշվարկել է։ Հիմի ինչ են ասում, ինչ չեն ասում, վերև են թռնում, ներքև են իջնում, հստակ օրենքը բանաձևը դրած է, այդ բանաձևը ընդ որում, եթե չեմ սխալվում, շատ երկար կանեն չի որ նոր է ստեղծվել։ Այսինքն շատ հստակ ձևակերպված է։ Ընդ որում այդ տեղամասերում, որտեղ անվավեր է ճանաչվել, առաջին հենց բրիֆինգի ժամանակ ընդդիմադիր լրատվամիջոցները տեղամասերի մասին էին հարցեր տալիս, ասում են, այդ տեղամասերում հիմա քաղաքացիական հասարակություններ պահանջվում, որ չեղարկվի, այսինքն օբյեկտիվ ինչ, բայց ոնց կարա բաց քվեարկություն ոնց կարա տեղի ունենա։ Այսինքն դուք առաջարկում եք, որ ընտրությունների բաց քվեարկություն տեղի ունենա։ Դրան Վենետիկի կենտրոնական ընտրական հանձնաժողովի հայտարարություն տարածել, դրան Վենետիկի հանձնաժողովն էլ անդրադարձել ժամանակին, մեր սահմանադրական դատարանն էլ անդրադարձել շատ վաղուց։ Այսինքն մաքուր իրավական լուծում է տրված հարցին եւ այդտեղ որևէ քաղաքական շարժման տեղ ընդհանրապես չկա։ Ինչ վերաբերվում է իմ գնալ գալ ԱԱՑ-ն կարա թողարկի, եթե օպերատիվ անհրաժեշտություն գտնի, այո կարող է թողարկի։ Եթե գտնի օպերատիվ իմն է, ցանկացած մեկինն է։ Եթե գտնի օպերատիվ անհրաժեշտություն, այո կարող է դա անել։ Ինչ վերաբերվում է, այդ իմիջիալը շատ հետաքրքիր տակտիկա, հետաքրքիր բան է։ Քարոզ Արշավի ժամանակ է նայում եմ բան ընդդիմադիր լրատվամիջոցները գրում են Փաշինյանը բան արեց կորցրեց ինքնատիրապետումը վրդովված ես կրկոտ հռետոր եմ հարգելի գործընկերներ ես հիմա էլ կարելի է ասել հիմա եթե մի քիչ ինձ հուզող թեմայի մասին խոսամ էլի կրկոտ եւ երանդուն եմ խոսալու ես ընդ որում հիմա ասում եք այ ընտրություններից արդյունքներով այսպեսին հետ գնացեք մի տարի առաջ ես այդպես էի խոսում 2 տարի առաջ ես այդպես էի խոսում 10 տարի առաջ ես այդպես էի խոսում 15 տարի առաջ ես այդպես եմ խոսում ես այդպես եմ խոսում ես այդպես եմ հաղորդակցվում որովհետեւ այդ թեմաները
Դրանք շատ կարևոր օրգանիկ թեմաներ են։ Ես այդ թեմաներով ապրում եմ։ Սա ինձ համար բան չի, քաղաքական ներկայացում չի, սա կյանք է, որով ես ապրում եմ։ Եվ հետևաբար, այսինքն ինչ վերնագիր ուզում եք դնեք, դա ձեր իրավունքն է, ես այդպեսին եմ, ես այդպես եմ խոսում։ Հիմա եթե դուք ասում եք, այ ընտրությունն եմ կարող, մի բան ա եղել, որից վրդովվել եք։ Ես 15 տարի առաջ եմ տենց խոսել, 10 տարի առաջ էլ, 5 տարի առաջ էլ, 6 տարի առաջ էլ, 8 տարի առաջ էլ, միշտ։ Ես միշտ խոսում եմ այդպես։ Եվ ես միշտ խոսում եմ սուր։ Գնացեք նայեք այդ նույն մարդկանց մասին, որոնց անուն այսօր տալիս եք, ես օրինակ ազգային ժողովում ինչեր եմ ասել։ Ոնց եմ ասել, ընդդիմադիր պատգամավոր եմ եղել։ Տենց եմ խոսել ազգային ժողովում, թե տենց չեմ խոսել։ Իհարկե տենց եմ խոսել, ես խոսում եմ այդպես։ Հիմա դա լավ է, թե վատ է, ես դա չգիտեմ, բայց ես խոսում եմ այդպես։ Ես հաղորդակցվում եմ այդպես։ Շնորհակալություն, հաջորդ հարցը մեր։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, կառավարությունը արդեն մի քանի աջակցության ծրագիր է առաջարկել արտահանման շուկաների դիվերսիֆիկացիայի ուղղությամբ։ Բայց այս արտահանման սահմանափակումների ֆոնին մենք ունենք ոչ պակաս կարևոր խնդիր։ Այսինքն կան ֆերմերներ, տնտեսվարողներ, որոնք այս պահին հայտնի պատճառներով ունենալով մեծ վարկային պարտավորություններ, այս պահին մոտակայում կարճաժամկետում միգուցե չեն կարողանա սպասարկել այդ վարկային պարտավորությունները։ Թերևս իրանք էլ կուզենային իմանալ, որ այս խնդրի հետ մենակ չեն մնացել եւ կա կառավարության աջակցություն այս հարցում։ Ինձ հետաքրքիր է, կառավարությունը արդեն նախատեսել է կամ նախատեսում է ինչ որ ծրագրեր աջակցության, միգուցե հենց վարկային արձակուրդների տեսքով։ Եթե կա, ապա ինչ ժամանակահատվածի համար է լինելու դա 6 ամիս, մի տարի, միգուցե ավելի շատ ժամանակահատվածի։ Մենք կառավարության այսօր նիստում արդեն այդպիսի որոշում ընդունեցինք։ Այսինքն վարկային պարտավորությունների մասով ոչ։ Այսինքն այդ փաթեթը ընդունեցինք, ես էլ կառավարության նիստում հայտարարեցի, ասացի, որ մենք հետազոտում ենք եւ վերլուծում ենք իրավիճակը եւ եթե տեսնենք էլի ուրիշ տեղեր, որ նման որոշումներ անհրաժեշտ է կայացնել օբյեկտիվորեն, կկայացնենք։ Այսօր հենց ձեր ասած որոշումներից է կայացվում։ 6 ամիս, 6 ամիս։ Այո։ Ես կարծում եմ, որ երկարացնելու անհրաժեշտություն չի լինելու, որովհետև 6 ամիս մենք ապահովում ենք եւ մարդկանց համար շուկաների տեղերը ցույց ենք տալիս եւ պայմաններն է ստեղծել ենք, որպեսզի գնան իրանց ասում եմ, կայացրել ենք որոշումը, առաջին փաթեթը կայացրել ենք, եթե այսօր կառավարության նիստում ժամուկես առաջ արդեն կայացել, Գևորգ Պապոյանն է զեկուցում էր հարց, զեկուցվող հարց էր դա, եւ եթե կարիք լինի, հետագայում էլ կանենք, եւ ես դրան անդրադարձա նաեւ կառավարության նիստում։ Շանթ։ Վերջին հարցն է, պարոն Փաշինյան, այսպես եթե ամփոփելու լինենք նաև, առաջիկա ամիսներին որն եք համարում այն առանցքային խնդիրը, որի լուծումը կարող է ամենամեծ ազդեցությունը թողնել Հայաստանի վրա, եւ Փամբակի ողբերգական դեպքին անդրադառնալով քույրերի, արդյոք Հայաստանի տարբեր հատվածներում գետերի, ջրատար խողովակների այդ վտանգավոր հատվածներում գույքագրում իրականացվել է նման ողբերգական դեպքերի կրկնությունը կանխելու համար։ Բայց ես ինչքան հասկանում եմ, անցումը որտեղով անցել են երեխաները, այդ նախատեսված չի եղել անցման համար, այսինքն դա էլի ինքնաշխատ եղանակով մարդիկ ուղղակի օգտագործել են մեծ ողբերգություն է, այսինքն հիմա գիտեք ինչ, մենք ցավոք դեպք ենք ունեցել, երբ որ երեխան ափից է ընկել ջրի մեջ կամ տարբեր տեղերից, մենք պետք է նայենք ավելի մանրամասն տեղ բան կար, որ պետք էր անել եւ չի արվել։ Հա? Դե բայց այդ խողովակը ինչ էր ծառայում։ Մենք տարբեր տեղեր ունենք, հիմա ասենք օրինակ նույն իրավիճակը չի, բայց նույն բանի Արգավանդ գյուղում, չէ՞, տեսնում եք այդ բաները արգելա, այդ ցանկապատը որ դրած է, մարդիկ տեղ կտրել են, տեղով քայլելով անցնում են։ Աստված չանի, հանկարծ ինչ որ մի հատ դեպք լինի եւ հարց հնչելու եւ լեգիտիմ հարց հնչելու, բա այդ ճանապարհով զբաղվողները ինչի՞ ցանկապատը ժամանակին չէին վերականգնել, ճիշտ է։ Բայց վերականգնեն համոզված եմ էլ 2 օր հետո էլի նույն պատկերն առնելու։
Այսինքն այսպիսի բաներ կան, որ պետք է ավելի խորը վերլուծության արժանանա եւ հասկանանք ինչ պետք է անեինք, որ չենք կարել։ Բայց էլի եմ ասում, որ եթե այս դեպքը չլներ, գնային այդ կտրելու, չէ, ժողովուրդը դիմադրելու էր, չէ, ասելու էր այդտեղով անցնում դառնում ենք։ Ինչի եք բան անում, ինչի եք մոնտաժում։ Եվ ցավոք հաճախ ապատահան, որ մի ողբերգությունը նման նոր հետ ենք նայում, ասում ենք, բա ինչի, այս կամ այն որոշումը չի կայացվել, ինչի տեղում այդ բանը տեն չի եղել։ Շնորհակալություն։ Հա, որոշումների հետ կապված մեր նախընտրական ծրագիրը պետք է իրականացնենք եւ կառավարության ծրագիրը պետք է իրականացնենք։ Այդ ծրագրերի իրականացումը բոլոր հարցերի պատասխանը կտա։ Շնորհակալ եմ։